Մենք կքննարկենք, թե ոնց պետք է պաշտպանվել։ Կիբերպաշտպանները միավորել են ուժերը ցանցային սպառնալիքներից և զեղծարարություններից թվային միջավայրը պաշտպանելու համար։ Armsec 2025 կոնֆերանսին կիբերանվտանգության մասնագետները քննարկում են անվտանգային խնդիրները, կիսվում փորձառությամբ ու գիտելիքով։ Գիտելիքի կիսումն է։ Անվտանգության մասնագետները, ովքեր զբաղվում են տեղեկատվական անվտանգությամբ, որպեսզի կղզյակներով չապրեն ու չաշխատեն, ինչ որ մի ձևով կարողանան օգուտ տալ մեկը մյուսին։ Քանի որ ինֆորմացիայի կիսումը դա ամենալավ տարբերակներից մեկն է ինֆորմացիա ստանալու, կրթվելու եւ պատրաստ լինելու։ Ֆինանսական զեղծարարություններից պաշտպանվելու իր լուծումն է ներկայացնում Ակբա բանկի կիբերանվտանգության թիմը։ Բանկի լուծումը բարձրացնում է մոբայլ հավելվածների անվտանգության մակարդակը, այն դարձնելով ավելի պաշտպանված։ Լուծումը վաղուց ինտեգրված է Ակբա Digital հավելվածում։ Շատ տարածված է զեղծարարության տեսակ, որով զեղծարարները զանգում են հաճախորդին, ներկայանում են օպերատորի անունից եւ վնասակիր ֆայլ են ուղարկում, որից հետո կարողանում են կատարել որոշակի գործողություններ։ Տվյալ լուծումը, որը որ ներկայացնում է Ակբա բանկը, կարողանում է ավտոմատ կերպով հայտնաբերել եւ կանխարգելել տվյալ վնասակիր ֆայլը ու հետագա ֆինանսական զեղծարարություններից, ինչպես նաև կորուստներից ապահովում։ Վերջին շրջանում հատկապես տարածված են հանցագործությունները, որոնց միջոցով հաքերները կարողանում են մուտք ունենալ սմարթֆոնին և գողանալ ամբողջ ինֆորմացիան։ Ակբայի կիբերանվտանգության թիմի մշակած գործիքը հայտնաբերում է վնասակիր ֆայլերը և կանխարգելում զեղծարարությունը։ Հիմնական շեշտը դրված է, որպեսզի կարողանանք կիսվել մեր հետազոտությունով, թե ինչպես կարող են մյուս կազմակերպությունները կանխարգելել այն հարձակումները, որոնք տեղի են ունենում մատակարարների շղթաների միջոցով, ինչը որ հեռու կպահի կազմակերպություններին որոշակի կիբերմիջադեպերից և կօգնի կառուցել ավելի վստահելի համակարգ։ Մեր հաճախորդները կարող են վստահ լինել, որ նրանք պաշտպանված են, նրանց թվային ամրոցը պաշտպանված է և մեր տեխնիկական հագեցվածությունը թույլ է տալի, որպեսզի մենք կարողանանք դիմագրավել ժամանակակից մարտահրավերներին կապված թվային հարձակումների հետ։ Արհեստական բանականությունը նոր ռիսկեր և մարտահրավերներ է ստեղծել թվային միջավայրի համար։ Զեղծարարությունները դառնում են ավելի արժանահավատ, որոնց դեմ պայքարելու համար պետք են նոր մեթոդներ։ Արհեստական բանականությունը ինքը կոպիտ ասած փնջով խնդիր է հանդիսանում մեր համակարգի համար, որովհետև երբ որ մարդը ինչ որ մի ենթադրենք վնասակիր ծրագիր է գրում, հիմա արհեստական բանականությունը դա կարողանում է շատ լավ գրել, որ համարյա թե չի լինում իրա դեմը առնել։ Մեր թիմը տեխնոլոգիայի աճին մշտապես հետևում է ու հետևում է դրանց արագ զարգացվածությանը ու զուգընթաց զարգացնում է պաշտպանության մեթոդները։ 12-րդ անգամ կազմակերպվող Armsec կոնֆերանսը հարթակ է, որը զարգացնում է Հայաստանի կիբերանվտանգության համայնքը և առաջարկում լուծումներ ոլորտի խնդրահարույց հարցերի շուրջ։